Ջավախքում կրկին տոնական դրամադրություն էր։ Երեք ահալքաղաքում պաշտոնապես դիմավորեցին Իտալիայի Միլան քաղաքից հաղթանակով և մարզական գոտիով վերադարձած Նինոց Մինդայի և ահալքաղաքի մարզիկներին։ Կրկին անգամ հաղթական ասպարեզը նվաճեցին քիքբոքսի մարզիչ Սերգեյ Տոնականյանի մարզիկները։ Օրերս Իտալիայի Միլան քաղաքում տեղի ունեցավ քիքբոքսի աշխարհի առաջնություն, որին մասնակցում էին ավելի քան 40 պետություններ։ Այդ մրցաշարին մասնակցություն ունեցան նաև մարզիչ Սերգեյ Տոնականյանի 6 մարզիկները։ Նրանց ջանքերն ապարդյուն չէին, 6 մարզիկներից 6-ն էլ վերադարձան հաղթանակային տեղերով։ Ալբերտ Պողոսյանը, Ռոբերտ Ափոյանը և Սամվել Իսրայելյանը արժանացան առաջին պատվավոր մրցանակին։ Ողջույն է մեր մարզիկներին, մեր մարզիկին, սուրամեծ ձեր բերման համար, հանձնես մին հետ մերսեն։ Ծնողները ծնողներին ենդրով ծնողներու անմիջական ներգրավվածությունը, մասնակցությունը շատ մեծ նշանակություն ունի նույն հերթին, ուստի նորիշ մակարդություն հայտնել մասնակցության համար, մեծ հաղթանակի համար մաղթում եմ ձեզ նորանոր հաջողություններ, ավելի մեծ բեմեր, ավելի մեծ կարևոր ուղղություններ մասնակցեք, միշտ մեր ճավախքի, մեր շրջանի, մեր պետության անունը բարձր պահելով, ունում հերթին նորից մեր հարևան մունիցիպալ դեպի մեր Նինոց Մինդայի մարզիկներին էր ուզում շնորհավորել, քանի դուք մասնակցել եք ընդհանուրով, դուք դա ընդհանուրից ձեռբերումն է, ինչ ասեմ, առողջություն եմ մաղթում, նորից հաջողություններ, և ավելի մեծ հաղթանակներ, ունում հետին հանձնես մեծ շնորհակալություն ձեզի։ Մենք ունեցանք Միլան քաղաքում, ունեցանք աշխարհ առաջնություն, ունեցանք, մասնակցեինք 45 պետություն կա մասնակցեին, տարի մեկ անգամ գնեն Իտալիա մասնակցել է, տարի մեկ անգամ աշխարհ առաջնություն կա մասնակցել։ Մենք իսկ մասնակցեցինք 6 սպորտսմենով, 3-ը Սատկագյուրից էին, 1-ը Գյումրիից, իսկ մեր բուսը Դադեշուհին, տեղակը լավ մենամարներ էին, ինչ ասեմ, ունեցանք լավ ռեզուլտատներ, ունեցանք 3-ը առաջ տեղ ունեցանք, 2-ը երկրորդ տեղ ունեցանք, 1-ը 3-րդ տեղ ունեցանք, հույսով եմ, որ Թալնեշում գնա տեղակը ավելի լավ մերսումներ գնեն, մի տեղ 2 տարի դեպ տեղի ունենան Նյու Յորքում գալիգա, Ամերիկա գալիգա աշխարհի մեծ առաջնություն ու մեծ պարգևատարություններ գալի էլի, հույսով եմ, որ մեր ֆեդերացիան մենք լավ ռեզուլտատ ցուցտալով չի մոռանա մեզի, անպայման Պրգլաշենյանները մեզ կուղարկեն, որ մենք կգնանք մասնակցենք, մեր տեղակ այնտեղ կգնանան լավ ռեզուլտատներ ունենան, էլի։ Նույնպես ես կենակ ուզեմ շնորհակալությունս հայտնել մեր քաղաքապետարանին, մենք պայծառ շկայինելու համար, նույնպես մեր ծնողներին համար, նույնպես կուզեմ շնորհակալություն հայտնել մեր սպորտ կոմպլեքսին անունին, նույնպես ասոր ճիշտ Էլիզբարյանը հետներս չէ, բայց ծավալ ես Սերժ ջան հաշվեցիք ձեզ հետ, նույնպես էլ կուզեմ շնորհակալություն հայտնել մեր սպորտ կոմպլեքսին, նույնպես Բագրանովկայի սպորտ կոմպլեքսին, քանի որ Վրաստանի մերսումները իրանք միշտ մեզ կօգնեն, բայց երկու բան են, մենք տեղոցը սիմոլ գուդա, իշքան շատ մերսումներ ու տեղակը մասնակցեն, այդքան ավելի շատ տեղակը սիմոլ կունենան։ Այսօր մարզիկներն արդեն վերադարձել էին ծննդավայր, նրանց խրախուսելու և շնորհավորելու համար ախալքալակի քաղաքապետ Մելքոմ Մակարյանը հանդիպում էր կազմակերպել մարզիչ Սերգեյ Տոնականյանի և մարզիկների հետ։ Հայտնեմ մեր խորին շնորհակալություն այսօրվա մեր մեծ ձեռքբերման համար, մեր մարզիկներին, իմ առանձնահատուկ շնորհակալություն ես ուզում հայտնել մարզիչներին և բոլոր այն մարդկանց, ովքեր որ ջանք ու երանգ չխնայեցին, ունեցան իրանց փոքրիկ լուման, ներդրումը այսօրվա մեր սպորտսմեններուն, մեր մարզիկներուն հասնել միջև միջազգային մեծ մրցաշարին, նույն հերթին այսօր մեր մասնակցությունը կա տվյալ ծառայության մեջ, տվյալ գործի մեջ, ջանք ու երանգ չենք խնայում միշտ ունենալ մասնակցություն առողջ ապրելակերպի, սպորտի զարգացման, սպորտի տարբեր բնագավառի, տարբեր ճյուղերի զարգացման մեջ, ինքը շատ կարևոր է, շատ տպավորիչ է և նույն հերթին տալիս է մեծ ստիմուլ մեր ապագա սերունդին, տեսնելով այդ ամեն մեկը ունենաձգտում տարբեր սպորտային բնագավառներում հասնել նորանոր հաջողությունների և մեր շրջանի, մեր մունիցիպալիտետի, մեր ախալքալակի անունը, նույնպես այս մասնակցությունն ունեցել է մեր հարևան մունիցիպալիտետի Նինոս Մինդայի սաները, մեր մունիցիպալիտետի անունները միշտ բարձր պահվի, ու նույն հերթին մեր պետության անունն է, թող մեզ ճանաչեն, որ մենք նույնպես ունենք մեծ հնարավորություն, մեծ հեռանկար նաև սպորտի բնակավարում։ Բարոյական, մենք որքեվ ուժերություն ունենք,
քաղաքապետին նման քաղաքապետին։ Ինչու՞ ես դերը։ Համար և մշտական պարապմունքների արդյունքում մեր մազիկները աշխարի առաջնության ներկայացան պարզերես, բարձր պահելով մեր տարածաշրջանի անունը։ Առաջին տեղ գրաված մազիկները կիսվեցին իրենց տպավորություններով և խոսեցին այն դժվարությունների մասին, որոնց առնչվել էին մենամարտի ժամանակ։ Մենք անցել ենք Իտալիան, Միլան քաղաքը, մասնակցել ենք աշխարհ առաջնության մերձմանը։ Ես Կեբայր Գոկու հետ, առաջի պոես մաս Կեբավեացի մարզիկին հետ իրեն հաղթեցի, եզրափակիչ փուլ հասցա ֆրանսիացի մարզիկին հետ և նրան էլ հաղթեցի արժանացա այս մրցանակին։ Ես հատ շնորհակալ մի մարզիչ Սերգեյ Դոնագանյանից, որ նա մեզ հասցրել է շատ հեռու երկրներ, քան Եվրոպայի մրցումներ, քան աշխարհի մրցումներ։ Եվ շատ շնորհակալ եմ մեր բարերարներից, որ մեզ գումարով օգնել են, հատկացրել են, և մեր ծնողներից։ Ես պարապում եմ 9 տարեկանից, արդեն 8 տարի է զբաղվում ես կիքբոքս մարզաձևով։ Ես մենամարտ շատ հաջողված մենամարտ էր ինձ համար, քանի որ շատ երկրներից եմ մարտ մասնակցում և արժանացա աշխարհի առաջնության կոդին։ Ես ընդհանրապես կրվում եմ 56 քաշային կատեգորիայում, կրվել եմ երկու հոգու հետ, մեկը ֆրանսիացի մարզիկ էր, մյուսը Վրաստանից էր, երկուսին էլ հաղթել եմ, գրավել եմ առաջին հորիզոնականը, ընդհանրապես մրցույթները շատ լավ էին, մրցույթները անցկացվեցին Իտալիայի Միլան քաղաքում, երկու օր, առաջի օրը կշերկներ, երկրորդ օր արդեն բոերը, ու հաղթեցինք, հաղթանակներով ետ եկանք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքապետարանից, որ մեզ օգնեցին, գնացինք, մեր մկոյիս, Մղդեսյան մկոյին ուզում եմ շնորհակալություն հայտնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենաշատի Աստծուց, որ ինքը միշտ մեծ է, ամենտեղ, ու եթե Աստված չլիներ, չէինք կարա այս հաջողություններին հասնեինք։ Վրաստանի առավել եւս ախալքալակի եւ նինոցմինդայի համար մեծ պատիվ է ունենալ մարզական ոգով լեցուն երիտասարդներ, ովքեր մշտական անգամ գրանցում են մեծ հաջողություններ եւ պարզ ճակատով վերադառնում հայրենի ծննդավայր։ Բավ չունի վերգերեն է, կարևորը մասնակցեն ցեկյալի մեր ճավախքի անունն է։ Սա աշխարհով սինքիջիկ է, բայց որ գիննան որ ճավախք է, ինչ որ լավ մարզնիկներ կան, լավ բաժեշկայնողներ կան, լավ ինքս են։ Սաղեն է շատ շնորհակալություն, եր ինչ որ օգնել է, ասենք անուններ ձեզնեց շատ, որովհետև ձեզնեց է կախված, որ այսօր բարդարությամբ լսենք, կամ ձեր կողքին ենք, դուք մեր կողքին ենք, մեր գյուղերից է, տարբեր գյուղերից դեր, որ մեզ ֆինանսավորել է, այդոնց են շատ շատ շնորհակալություն, իրենց է առողջություն տան, միշտ լավ է լինի, թող լավ բաներ լինեն, իրենց է տան։ Մենք գնացել ենք Իտալիա, Միլան քաղաքում տեղի ունեցավ աշխարհի առաջնություն, ամսույնին կաշերտներն էր, նոյեմբերի ամսույնին կաշերտներն էր, 10-ին բոյեր է սկսվավ, ես առաջի բոյս ֆրանսիացի մարզիկի հետ էի և նրան հաղթահարեցի և ընկավ պոլուֆինալ և մեր հոգի եկար, նա էլ մարզիկ էր վրացի և նրա հետ էլ կրվեցի և նրան հաղթահարեցի և այդպես գրավեցի առաջ տեղ և դարձա աշխարհի չեմպիոն մեր։ Շնորհակալություն եմ հայտնում Անդրանիկ Աբելյանից, որ պարապել է ինձ և հասցրել է այն աստիճանին, որ ես կարողանում եմ հիմա դառնամ աշխարհի առաջնություն։ Շնորհակալություն եմ հայտնում Սերգեյ Դոնագանյանից, որ մեր կողքն էր, մեզ հետ էր և նա էր մեզ տարել մասնակցելու։ Շնորհակալություն եմ հայտնում Մատոմ Էլիզբարյանից, որ մեր տնօրենն է, և շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր հովանավորներից, մեր քաղաքապետարանից, ովքեր մեր կողքին են և միշտ ամեն հարցով մեր կողքին են։ Շնորհակալական խոսքեր հնչեցին մազիկների ծնողների կողմից։ Իրենց սրտի խոսքը հայտնեցին ախալքալակի քաղաքապետարանի և բոլոր նրանց, ովքեր միջամտել են և ֆինանսապես օժանդակել։ Ցանկանանք մեր երիտասարդներին նորանոր հաջողություններ և նոր մրցանակներ։